Սիրելի բարեկամներ, հարգելի հյուրեր, մեծարգո տիկնայք և պարոնայք, սիրելի տղաներ, հոկտեմբերի 1-ից մենք քառակողմ ստորագրյալներս մեկնարկեցինք վիրավոր և հաշմանդա մեր զինվորների և կամավորականների համար տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցման դասընթացներ ծրագիրը։ Արդեն գրեթե մեկ շաբաթ ծրագիրը ուժի մեջ է, և գրեթե մեկ շաբաթ անընդմեջ դուք սկսել եք սովորել, սիրելի տղաներ, մաթեմատիկայի և անգլերենի դասընթացները։ Բնական է, խոչընդոտներ լինելու են, բնական է, լինելու են նաև վերերքներ, վայրեջքներ, սակայն ես համոզված եմ, այն ջիղը, ավյունը, որոնք դուք ունեք ձեր մեջ, ինչպես դուք ցուցաբերել եք մարտադաշտում, այնպես էլ այժմ կցուցաբերեք կրթության և գիտության այս ոլորտում։ Ձեզ դեռ կրթության ոլորտում, գիտության և նաև ծրագրավորման ոլորտում սպասում են շատ անակնկալներ։ Դուք կհասնեք մի շեմի, որտեղ ինքներդ էլ չեք նկատի, սակայն ձեր լուման, ձեր ուժը և ձեր ջանքերը կներդնեք հայրենաշինության մեր գործերի մեջ։ Սիրելի տղաներ, ես ամբողջ սրտով և մեր անձնակազմի անունից ձեզ ցանկանում եմ ամենայն բարիք, ցանկանում եմ հաջողակ ուսուցում կրթություն և ամենակարևորը շուտապույտ առողջացեք, վերականգնվեք։ Դուք մեր հայրենիքի հենասյուներն եք և առանց ձեզ մեր հայրենիքը սին է։ Շնորհակալություն, Միքայել Մինասյան, Եվրոպացի և Հայ մասնագետների ասոցիացիայի նախագահ։ Ողջույն բոլորին։ Որակյալ ուսուցում ստանալը շատ պահանջված ու թանկ հաճույք է համարվում աշխարհում։ Լավ ուսում ստացած մարդը պիտանի է դառնում իր ընտանիքի, ընկերների, հայրենիքի ու ընդհանրապես համայն մարդկության համար։ Դա հնարավոր է դառնում իր գործի ստեղծած արժեքների շնորհիվ, իր ընկերների հետ սովորածով կիսվելու ու իր ընտանիքին օգնելու շնորհիվ։ Հիմա, տղեկ, ձեզ լավ հնարավորություն է տրված, կլինեն բարդ պահեր, կլինեն պահեր, որ ձեզ կարող է տվալ տեսա ձեր համար չէ։ Իմ խնդրանքն է ձեզ չհանձնվեք, անցեք այդ դժվարությունների միջով քաջորեն ու խաղաղությամբ։ Իրականում արժեքավոր ոչ մի բան հեշտ ու արագ չի տրվում։ Աշխատեք ջանասիրաբար և հետևողականորեն, և թող ձեր ստեղծած արժեքները ոգեշնչման օրինակ լինեն մեր բոլոր հայ երիտասարդների համար։